Երեք օրյան 3 հավյանքերության օթանավեր չեն կարողացել ժամանակին վայրեջք կատարել Զվարթնոց օթանավակայանում եղանակային անբարենպաստ պայմանների ուշ գինգհամու պատճառով։ Տեղեկությունը Սպուտնիկ Արմենիային հայտնել է Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտերի ղեկավարի օգնական Լիլիթ Աղաբեկյանը։ Ավելի վաղ ԶԼՄ-ները հղում անելով Flight Radar-ի տվյալներին հայտնել էին, որ Վիեննայից, Անտալիայից, Ռոմից, Սոչիից և Ռիգայից մեկնած ինքնաթիռները մի քանի ժամ չեն կարողացել վայրեջք կատարել Երևանում։ Աղաբեկյանը պարզաբանել է, որ Armenian Airlines-ի Սոչի Երևան չվերթ իրականացնող ինքնաթիռ ուղևորվել է Թբիլիսի, հետո վերադարձել Երևան, եւս երկու ինքնաթիռ, որոնք Երևան են հասել Դուբայից եւ Ռիգայից, ստիպած են եղել մի քանի պտույտ անել Զվարթնոց օթանավակայանում վայրեջք կատարելուց առաջ։